Բարև ձեզ սիրելի դպրոցականներ։ Այսօր մենք կամփոփենք ոսպնյակներ եւ պատկերների կառուցումը ոսպնյակներում թեման։ Համառոտակի կներկայացնենք ոսպնյակի հատկությունները եւ կառուցման գաղտնիքները, այսպես ասենք։ Բարձ գիտեք, որ արդեն ոսպնյակը դա թափանցիկ մարմին է, սահմանափակված երկու կողմից կամ մի կողմից սֆերիկ մակերևույթներով, լինում են հավաքող ոսնյակներ, մասնավորապես ցրող ոսնյակ։ Հավաքող ոսնյակը նկարագրում է այսպես պատկերում, նրա սիմվոլն է, իսկ ցրվողը այսպես։ Անցել եք նաև արդեն ոսնյակի բանաձևը, ոսնյակի խոշորացման բանաձևը։ Այժմ մենք համառոտակի նշենք ոսնյակի հիմնական գծերը եւ կետերը, որովհետեւ առանց դրան հասկանալու դժվար է շատ հասկանալ մյուս ավելի բարդ դեպքերը քննարկել։ Ոսնյակի հիմնական գիծը իհարկե դա ինչն է։ Գլխավոր օպտիկական առանցքն է։ Օկետը կոչվում է օպտիկական կենտրոն։ Օյով անցնող բոլոր ուղիղները կոչվում են երկրորդական օպտիկական առանցքներ։ Որն է ոսնյակի, մասնարարպես հավաքող ոսնյակի հիմնական հատկությունները, ավելի շուտ ինչպես են ընդհանրում ճառագայթները ոսնյակներում, միջով ոսնյակը եւ ոսնյակը անցնելուց հետո։ Ցանկացած առանցքին, առաջի հիմնական հատկությունը, ոչ թե գլխավորին առանցքին, այլ ցանկացած առանցքին, զուգահեռ կա ճառագայթը, ոսնյակում բեկվելուց հետո անցնում է այդ առանցքի վրա գտնվող մի կետում, որը կոչվում է ոսնյակի կիզակետ։ Այս սահմանումը շատ կարևոր է։ Քանի որ ոսնյակը բարակ է, ապա կենտրոնով անցնող ճառագայթը չի բեկվում, ավելի շուտ մենք նրա բեկումը անտեսում ենք։ Իհարկե նաև առաջինի նման է, եթե ճառագայթը ընկնում է, անցնում է կիզակետով, ապա ոսնյակում բեկվելուց հետո անցնում է այդ առանցքին զուգահեռ։ Այստեղ պատկերված են այդ երեքը։ Այս երեք ճառագայթները լրիվ բավարարում են մեզ, որպեսզի կառուցենք առարկայի կամ գետի բազմաթիվ պատկերներ հավաքող կամ ցրվող ոսնյակներում։ Իհարկե, կարևորը այն է, որ պարտադիր չէ այս ճառագայթները, կարևորը այն է, որ դուք պետք է հասկանաք նաև մի շատ կարևոր հատկություն լույսի, դա որ նա տարածում է ուղի գծով։ Մենք կառաջարկենք ձեզ խնդիր, որտեղ միայն այդ գաղափարը երեկը, որպեսզի բարդ խնդիրը լուծենք։ Պետք է ասել, որ պատկերների կառուցում ոսնյակում ոչ միայն հետաքրքիր է, նաև գեղագիտական հաճույք է պատճառում, եւ շատ հետաքրքիր զանալի դեպքեր կա, որոնցից մի քանիսը մենք կփորձենք հասցնել այս հաղորդման ժամանակ ձեզ հետ ծանոթանալ։ Ամենահեշտը դե բոլորը գիտեք ոնց են կառուցում կետի պատկերը։ Կետի պատկերը կառուցելու համար A կետի պատկերը պետք է կառուցենք։ Պետք է տանել երկու ճառագայթ, որոշել նրանց հատման տեղը կամ գծելով իհարկե որոշել նրանց հատման տեղը ոսնյակում բեկելուց հետո, հենց այդ հատման կետը կոչվի կետի պատկեր։ Տվյալ դեպքում տարված է մի հատ զուգահեռ, մի հատ անվացա կենտրոնով, A1-ը կոչվում է A-ի պատկերը։ Դե եթե մենք կետի պատկերը կարող ենք կառուցել, ապա դժվար չի կառուցել առարկայի պատկերը։ Դրա համար պետք է կառուցել նրա երկու ծայրը կետերի պատկերները։ Մասնավորապես մենք դա նկարել ենք։ Այս նախ պլակատում նայենք, տեսեք, AB-ի պատկերը կլինի A1-B1։ Ընդամենը օգտագործված է երկու ճառագայթ՝ զուգահեռ կենտրոնով անցնող։ Տեսնում եք, որ պատկերը խոշորացված է։ Այստեղ ծրող ոսնյակն է։ Ծրող ոսնյակը մենք չենք հասցնի ուսումնասիրել, այնտեղ պատկերները միշտ կեղծ են եւ փոքր են։ Եկեք այս պլակատի վրա նայենք։ AB-ի պատկերը A1-B1-ն է։ Ես նշել եմ այստեղ, որ շատ կարևոր է AO երկարությունը, կոչվում է առարկայի հեռավորությունը ոսնյակից։ A1-O-ն կլինի պատկերի հեռավորությունը ոսնյակից։ OF-ը կլինի կիզակետային հեռավորությունը։ Եվ շատ սիրուն, շատ գեղեցիկ կապ կա այս երեք մեծությունների միջև, որը կոչվում է ոսնյակի բանաձև։ Այս բանաձևը շատ հետաքրքիր տեսք ունի եւ շատ խնդիրներ կա, որ հատկապես նրա այս առանձնահատկությունները են օգտագործում։ Եվ գծային խոշորացում ասելով հասկանում ենք պատկերի բարձրության հարաբերությունը առարկայի բարձրությանը։ H-ը բաժանած փոքր H-ի, սա կլինի F-ը բաժանած D, եթե տեղադրենք F-ի արժեքը, կստանանք շատ սիրուն բանաձև F-ը բաժանած D minus F-ի, որը մեզ շատ պետք է գալու։ Եվ կախված առարկայի հեռավորությունից պատկերը լրիվ տարբեր է լինում։ Եկեք քննարկենք արագ
այդ 6 դեպքը։ Առաջի դեպքը, երբ որ առարկան գտնում ես շատ հեռու, դու կարելի ասել անվերջությունում, եթե դեն ձգտում է անվերջության։ Դժվար չի կռահել, որ նա պատկերը կլինի անպայման կիզակետում, ավելի շուտ կիզակետային հարթությունում, որովհետև անսահմանությունից եկող ճառագայթները զուգահեռ են։ Երկրորդ դեպքը, կփորձեք նկարել, երբ որ առարկան մոտենում է արդեն 2F-ին։ Այսինքն, եթե մենք սկսում ենք մոտենալ ոսնյակին, ինչ է լինում մեր պատկերի հետ։ Շատ զարմանալի է, բայց պատկերը սկսում է հեռանալ, եթե մենք մասնարարապես մոտեցել ենք 2F-ին, նրա պատկերը ընկնում է F-ի 2F-ի արանքը, եւ մոտենալով 2F-ին նրա պատկերը սկսում է հեռանալ։ Հենց որ մենք հասնում ենք 2F-ին, պատկերը հասնում է ուղիղ 2F-ին։ Եթե դժվար չէ տեսնել, նաեւ բանաձևից է դա երևում, որ եթե առարկան գտնում է 2F-ի վրա, ապա նրա պատկերը գտնում է 2F-ի վրա, նույն չափսի է, շրջված եւ իրական։ Այստեղ արդեն պարզ է, որ խոշորացումը ինչի է հավասար։ Խոշորացումը հավասար է 1-ի։ Այս դեպքերում խոշորացումը 1-ից փոքր է։ Եկանք հասանք F-ին։ Ինչ կլինի F-ում ներողություն։ Նախ եկանք F-ի եւ 2F-ի արանքը։ Այս 4-րդ դեպքն է։ Դեն մեծ է F-ից փոքր։ Նրա պատկերը հեռանում է 2F-ից, դուրս է գալիս եւ սկսում հեռանալ, փախնել ezanից։ Ավելի շուտ ոսնյակից սկսում է փախնել։ Ի վերջո մենք կհասնենք այդ ճանապարհության ժամանակ F-ին, ինչ կլինի այդ դեպքում։ Այդ դեպքում պատկերը կանհետանա։ Որտեւ կիզակետից դուրս եկած ճառագայթները մեկնելուց հետո անցնում են զուգահեռ, իսկ զուգահեռ ճառագայթները, ինչպես գիտեք, հատում են անվերջությունում։ Այսինքն պատկերը անհետանում է։ Ու կամ ասում են պատկեր գույություն չունի, կամ պատկերը գտնում է անսահմանությունում։ Դա նույն համարժեք բաներն են։ Բոլորովին ուրիշ բան է, երբ որ մտնում ենք F-ից S կողմ։ Եկանք հասանք F-ին, մտնում ենք F-ից դեպի O-ն են գնում։ Տեսնում ենք, որ պատկերը գույություն չունի։ Բայց բանից պարզվում է, որ այս դեպքում պատկերը, եթե մենք փորձենք դա նկարել, արագ ես անեմ, այս ճառագայթները տարամիտում են, այսինքն բեկված ճառագայթները ոչ թե հանդիպում են, իրարից փախնում են, բայց եթե մենք այստեղ դնենք աչք, տարամիտող ճառագայթները մեր աչքը կշարունակի, եւ այստեղ մենք կտեսնենք ոչ թե գոյություն ունի, այլ կտեսնենք այս առարկայի կեղծ պատկերը։ Տեսնենք կեղծ պատկերը չի շրջված, խոշորացված է։ Բոլոր, հիշեք, բոլոր իրական պատկերները շրջված են, կարող են եւ մեծ եւ փոքր, կան եւ հավասար, իսկ բոլոր կեղծ պատկերները պարտադիր չշրջված են եւ խոշորացված են։ Այսինքն մենք դիտարկեցինք բոլոր 6 դեպքերը։ Պարզ է, որ եթե առարկան կպնի ոսնյակին, ապա նրա պատկերն էլ է հենց կպնում ոսնյակին։ Այսինքն դուք կարող եք ավելի հետաքրքիր այդ գաղափարը օգտագործել, մասնավորապես եթե մենք վերցնենք այսպիսի բարդ դեպք, սա հաճախակի մրցույթներում տալիս են, առարկան այստեղ է, AB։ Պարզ է, որ B-կետի պատկերը հենց ինքն է։ Իսկ ինչ կասենք այս պատկերների մասին։ Այստեղ բոլոր կետերի պատկերները կեղծ են, որտեղ գտնվում են F-ի և O-ի արանքում։ Եվ ամենակարևորը, այստեղ պետք է հնարամություն մենք ցույց տանք։ Մենք գիտենք, որ կիզակետով անցնող ճառագայթները պարտադիր բեկում են զուգահեռ, բայց որտեղ է պատկերները։ Պատկերները կլինեն կեղծ և կգտնվեն այս կողմում։ Այստեղ կլինի B1-ը, իսկ A1-ը կգնա դեպի անվերջություն, և բոլորը կլինեն կեղծ։ Ես պատրաստել եմ ձեզ համար 2 մրցանակային խնդիր։ Միշտ ամեն տարի մենք առաջարկում ենք շնորհամիտ օժտված երեխաներին, բայց հավատացնում եմ ձեզ, որ դուք կարող եք լուծել այս խնդիրները առանց շատ բարձր գիտելիքներ ունենալով, միայն իմանալով, որ լույսը տարածում է ուղիղ գծով, եւ այդ 2 հասարակ ճառագայթները։ Մասնավորապես դուք պետք է հասկանաք, որ եթե մենք ունենք կետ եւ նրա պատկերը, ինչ կարելի անել, կետն է, A1-ը նրա պատկերը, ես էլ գլխոր առանցքը, ինչ կարելի անել ես 2 կետերի հետ, միան միացնել, չէ,
Բայց հենց որ միացնում եք, դուք արդեն ստանում եք մի կետ, որը դժվար չի ցույց տալ, որ սա հենց ոսնյակի կենտրոնն է։ Այսինքն որտեղ է գտնվում ոսնյակը։ Հենց այստեղ է գտնվում ոսնյակը։ Արդեն դժվար չի նայեք կիզակետը նրան հաշվել։ Այդ իդեան օգտագործելու համար մենք առաջարկել ենք երկու հատ հետաքրքիր խնդիր, փորձեք լուծել։ Մենք սա ես անվանում եմ շոկոլադի խնդիր, որովհետև այս խնդիր լուծող երեխան շատ վաղուց ասենք սա ավելի հաճույք է այս խնդիր լուծումը, քան շոկոլադ ուտելը։ Խնդիրը հետևյալն է։ Իսկ մենք առաջինը համադաբար հեշտ է։ Առարկան պարկած է A, B առարկան, թե քե եւ անցնում է նրա մեջտեղ, անցնում է գիզակետով։ Դուք կարոցեք նրա պատկերը։ Դուք ուշադիր եղեք, որ A-ից միջով F-ը պատկերը պետք է լինի իրական, B-ից միջով F-ը պատկերը պետք է լինի կեղծ։ Եվ շատ կարևոր է այստեղ էլի ստեղծագործելու մոտեցում, որտեղ պարզ է, որ բոլոր կետերի մի ճառագայթը այստեղ հարմար է տանել իհարկե կիզակետով եւ կստանաք շատ գեղեցիկ սիրուն պատկեր։ Այս երկրորդը հաճախ է հանդիպում օլիմպիադաներում, բայց զարմանալի շատ հեշտ լուծում ունի, բայց դժվար կռահելի լուծում ունի։ Աբեն տված է առարկան, ամեկ բեմեկը նրա իրական շրջված պատկերը։ Դա նշանակում է, ոսնյակը մեզ մոտ հավաքող է։ Պետք է կառուցել, որտեղ է գտնվում ոսնյակը։ Պարզ է, որ ոսնյակը զուգահեռ չի ոչ մեկին, նշանակում է ինչ-որ ձևով թեք է։ Դե եթե թեք է, մենք պետք է պարզենք հատկապես ինչպես է թեքը։ Պարզ է, որ առաջինը, որ մենք պետք է անենք, բոլորս կանենք, դա ան կմիացնենք ամեկի հետ, բեն կմիացնենք բեմեկի հետ, կգտնենք օգետը։ Բայց ոնց գտնենք ոսնյակի մյուս կետը, արդեն դուք փորձեք չարչարվել, պատկերացնում եք, որ շատ հեշտ գործողություն է դա, եւ դուք կարող եք դա առանց բարձր գիտելիքների ունենալով, առանց բարձր խնդիրներ լուծելու իմանալով, այդ խնդիրը կարող եք լուծել։ Այս երկու խնդիրը ես ձեզ առաջարկում եմ որպես մրցանակային խնդիր։ Այսքանը մենք հասցրինք այս դասի ժամանակ, ստեսություն ձեզ։ Բարև ձեզ 6-րդ դասարանի սիրելի աշակերտներ։ Այսօր մայրենի դասն է եւ մենք պիտի ամփոփենք մի թեմա, որը կոչել ենք բարերի տեսակներն ըստ կազմության այս գծապատկերում, բայց իրականում մենք ամբողջ բառակազմությունը պիտի ամփոփենք։ Այդ թեմաները դուք սովորել եք տարվա երկրորդ կեսից թերևս՝ բարի բաղադրիչներ, արմատ, ածանց, հոդակապ, կարդում եմ ձեր դասագրքից, նախածանցներ, վերջածանցներ, բարդ բարերի տեսակները։ Այս բոլորը ամփոփված են եւ ապավումների դեպ։ Ամփոփված են այս գծապատկերում, որ կազմել ենք ժամանակին իմ գործընկերների հետ։ Վերջին նյութը, որ դուք ուսումնասիրեցիք, հապավումներն են։ Հապավումները, հիշում եք, լինում են 3 տեսակ՝ տարային, մասային եւ բարային։ Տարային են, երբ նրանք կազմված են բարակապակցությունների բաղադրիչների առաջին տարերից։ ՀՀ Հայաստանի Հանրապետություն, մեր երկրի անունն է։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, ԼՂՀ-ն, այսօր կոչվում է ԱՀ, Արցախի Հանրապետություն։ Բու, ձեզանից շատերը լավ սովորում են, որպեսզի հետագայում գնան համալսարաններ, որոնք հապավմամբ կոչվում են բու, բարձրագույն ուսումնական հաստատություն։ Տարային հապավումներ են։ Որոշ հապավումներ կազմում են բաղադրիչների մասերից, վանկեր չեն, մասեր են։ Օրինակ, ձեզ ծանոթ դպրոցների փոխտնօրեններին կոչում են ուսմասվար, մեկ փոխտնօրենին, ուսումնական մասի վարիչ։ Հիմա նայեք, եթե լիներ վանկով, ուսում արդեն չեղավ։ Մենք այստեղ ունենք մասեր, դրա համար տեսակը կոչվում է մասային։ Զինկոմ, զինվորական կոմիսար, զին եւ կոմ բաղադրիչները, մասերը այս բարակապակցության միավոր բարերի
մասերն են։ Եվ վերջապես մենք տեսնում ենք մի տեսակ, որ անվանում ենք բարային։ Ունենք հրապարակ բարը եւ շին հապավված բաղադրիչը։ Շին հրապարակ, Երևանը կարծես մեծ շին հրապարակ լինի, նշանակում է շինարարական հրապարակ։ Եվ մեր հակուսները երբեմն երբ տանը չեն կարողանում լավ մաքրել բծից, կեղտից, տանում ենք քիմ մաքրման։ Այստեղ ունենք մաքրում ամբողջական բառը եւ քիմիականի քիմ հապավված մասը։ Քիմ մաքրում նշանակում է քիմիական մաքրում։ Վերադառնանք սկզբին։ Այս տեսակը համատաբար նոր տեսակ է բառեր կազմելու, համատաբար նոր տեսակ է եւ մի 140-50 տարվա պատմություն ունի։ Այնինչ բառերը, նախնական, սկզբնական բառերը պարզ արմատական հին են, հազարամյակների պատմություն ունեն։ Ծով, լեռ, գետ, ջուր, հող, հայր, մայր եւ այլն։ Սրանք ամենագործածական բառերն են լինում եւ նոր բառերի կազմության հիմք են դառնում։ Նրանցից կազմում են պարզ կամ արմատական բառերից կազմում են ածանցավոր եւ բարդ բառեր։ Ածանցավոր բառերը իրենց հերթին, ինչպես տեսնում եք, լինում են երկու տեսակ։ Նախածանցավոր, երբ արմատից կամ բառից առաջ ունենում ենք նախածանց, օրինակ անգին, գինչունի, ան ժխտական նախածանցն է եւ գին արմատը։ Ժխտականները հիշեցիք, դժ, օրինակ դժգույն, դժկամ, տ, օրինակ տհաս եւ այլն։ Արտաշնչել։ Բժիշկները երբեմն ասում են արտաշնչիր եւ դուք շունչը դուրս եք բերում, արտա դուրս։ Ներմուծել, արտա հանել։ Մենք գործ ունեցանք, վերհիշում ենք հականիշ ածանցների հետ։ Այս արտան տեսնում եք արտահագուստ բառի մեջ, որ բանվորները, աշխատավորները ակնում են իրենց հիմնական հագուստի վրայից եւ երբեմն նաեւ դա պաշտպանիչ դեր է կատարում։ Բուժաշխատողների դեպքում հիմա այդպես է։ Տնորենը գիտեք, փող տնորենը տեղակալն է։ Փող տնորեն, փողը նախածանց է եւ մենք այդ փողը տեսնում ենք փող վարչապետ բարում, փող քաղաքապետ, փող մարզպետ, որոնց փոխարեն մենք երկար ասում ենք տեղակալ։ Մարսպետի տեղակալ, վարչապետի տեղակալ, բայց շատ ավելի խնայողական է այս նախածանցավոր կազմությունը։ Եվ վերջապես հերուստատեսությունից բացի հիմա դուք դասերին հետևում եք, դասեր եք անում նաև համացանցի միջոցով։ Մի ցանց կա, որ պատել է հիմա ամբողջ աշխարը, եւ այդ ամբողջի գաղափարը տալիս է համա նախածանցը։ Նախածանցներն ավելի քիչ են, քան վերջածանցները հայերենի, բայց մենք այստեղ երկուսից էլ չորսական օրինակ ենք բերել, որպեսզի ցուցադրենք կազմության եղանակները։ Վերջածանցներից ակ, օրինակ, գետակ նշանակում է այս ածանցը հաղորդում է նվազականի իմաստ։ Այս նույն կերպ կարող է լինել իկ, մայրիկ, քույրիկ եւ կարող է լինել ուկ, գառնուկ։ Ինչ տեսանք, մենք տեսանք ածանցների հոմանշություն եւ միաժամանակ մեկ իմաստ էլ ավելացավ։
հաղակշական իմաստը։ Սա նշանակում է, որ ածանցները որոշակի բառակազմական իմաստ ունեն եւ դա հաղորդում են բառին։ Վերիշենք, ինչ է ածանցը։ Ածանցները մասնիկներ են, որոնցից նոր բառեր են կազմվում։ Իսկ վերջավորություններից նոր բառեր չեն կազմվում։ Օրինակ, այդ գետակի, գետի ափին նստած էր։ Գետի։ Գետով անցանք։ Մենք այստեղ նոր բառեր ունենք, ոչ չունենք։ Այստեղ ունենք սերական հոլովի ձև, գործիական հոլովի ձև, դրանց մասին դուք հետո կիմանաք, բայց այստեղ ակնհայտ է, որ մենք նոր բառ չունենք, իսկ գետակը նոր բառ է։ Անցնենք մյուս տեսակին, բարդ բառեր։ Բարդ բառերը, հիշում եք, որ կազմված են առնվազն երկու արմատներից, եւ շատ հաճախ նրանք միացած են լինում հոդակապով, կան նաեւ առանց հոդակապի։ Հիմա այստեղ տեսնենք, թե սլակները ուր են տանում։ Առաջինը համադրական եւ հարադրական։ Համադրական են, երբ այդ բառերը միասին են գրվում։ Հարադրական են, երբ նրանք առանձին են կամ գծիկով։ Մեզ այս սլակը տանում է դեպի հոդակապով համադրական բարդ բար, օդ հանավ։ Բաղադրիչներն են օդ և նավ։ Սկզբում նավը ջրում էր միայն, հետո երբ բարձացավ երկինք, դարձավ օդ հանավ, օդի մեջ երկնքում սլացող, սավառնող նավ։ Ծաղկա քաղ, ծաղիկ քաղ բաղադրիչներն են, և ա հոդակապը։ Օրինակ, ձեր գրադարանում կարող են գրքեր լինել ծաղկա քաղ հայ քնարերգության։ Սա նշանակում է, որ այս գրքում, ինչպես ծաղիկներն են քաղում ընտրելով լավագույն հոտավետ, բուրավետ, գեղեցիկ ծաղիկները, այնպես էլ այդ գրքում լավագույն ստեղծագործություններն են քաղվում, հավաքվում և զետեղվում։ Քաղցրահամ, քաղցր և ա, երեքն էլ միացել էին ա հոդակապով։ Բայց ահա բառեր կան, որոնք առանց հոդակապի են։ Այս օր ուղակի միացել են իրար։ Ծաղկաման, ծաղիկների համանն է։ Լավորակ, լավորակ բառակապակցության բաղադրիչները միացել են իրար։ Ուշադիր եղաք, ես այս բառը օյով կարդացի, թեպետ ոյով է գրված, լավորակ, որովհետև բաղաձայնից հետո ոն օյ է կարդացվում, ինչպես որ ին է, լայնեզր։ Սլակը մյուս բերում է այստեղ, բաղադրիչները միացած են շաղկապով, և ու, այս եւը և ուն կատարում են համարյա նույն դերը, ինչ հոդակապը։ Աղուհաց, ասում են նրանք իրար հետ աղուհաց են կիսել, նշանակում է իրար հետ ճաշկերույթի են նստել, բարեկամություն են արել, աղուհացով մարդ է, հյուրասեր մարդն է և այլն։ Ան միացրել է հյուրընկալության խորհրդանիշ հանդիսացող աղը և հացը։ Առևտրի ժամանակ ինչ ենք անում մենք, առնում և տալիս ենք, առ և տուր։ Ելումուտ կա շենքում, նշանակում է մարդիկ մտնում, դուրս են գալիս, ելնում և մտնում են։ Մյուս տեսակը սլակները բերում են և համադրականից, և հարադրականից կրկնավոր բարդ բառեր։ Նշանակում է, որ այստեղ կրկնավորները
համադրական են, նորանոր, դարեդար ժամ առ ժամ, այստեղ հարադրական են, առանձին կամ գծիկով, մեծ-մեծ, մանր-մունր, ուս-ուսի։ Եվ հետո կրկին օրինակներ առանձին գրվող և գծիկով գրվող բառերի։ Դուք կարող եք այսպիսի օրինակ խաղ կազմակերպել։ Հականիշ բառերը մոտ դնել իրար։ Գիշեր, ցերեկ։ Նույնը կարող եք անել բայերի դեպքում։ Ելնել, մտնել, գալ, գնալ եւ վերջապես դա կարող եք անել ացականների դեպքում, հատկանիշ ցույց տվող բառերի։ Ուրախ, զվարթ։ Այսպես մենք կունենանք, կարող եք դուք լրիվ ուրիշ պատկեր ստեղծել, մենք կունենանք հայերենի բառակազմության ամփոփ պատկերը։ Ավարտեցինք այս դասը, կհանդիպենք հաջորդ անգամ, ցտեսություն։ Բարև ձեզ, սիրելի աշակերտներ, մասնավորապես 12-րդցիներ։ Այսօր աշխարհագրության դասի շրջանակներում խոսելու ենք մեր մոլորակի համար շատ կարևոր և շատ արդիական մի թեմայի մասին՝ տարածքային և էթնիկ հակամարտությունների մասին։ 16-րդ դարում Մագելանը կատարելով շուրջերկրյա ճանապարհորդություն արդեն ասաց եւ հաստատեց, որ մեր մոլորակը ամբողջական է։ Այսինքն ամբողջականության մասին մենք տեղյակ ենք, մենք գիտենք, բայց մոլորակի ամբողջականության վրա այսօր տեղի են ունենում երկու տեսակի հակադիր գործընթացներ։ Մասնավորապես տեղի ունենում գլոբալիզացիա, երկրների սահմանները կարծես թե ջնջվում են եւ մշակույթի եւ սոցիալական ոլորտներում մենք գնում ենք վերազգային համագործակցության վիճակների։ Սա կարծես թե ավելի ամբողջական է դարձնում մեր մոլորակը։ Բայց մյուս կողմից, մեր այս ամբողջական մոլորակում պարբերաբար տեղի են ունենում որոշակի բախումներ, առանձին ազգեր և էթնիկական խմբեր փորձում են հասնել իրենց ինքնորոշմանը և փորձում են հասնել նաև իրենց տարածքի առանձնացմանը։ Այսինքն, մեր այս ամբողջական մոլորակում հաճախ տեղի են ունենում որոշակի բախումներ, որոնք մի քիչ ավելի անկանխատեսելի են դարձնում մեր մոլորակի ապագան։ Սրանք երկու հակադիր գործընթացներ են, որոնք նոր չեն, իհարկե հակամարտությունները և դրանց ամենաբարձր դրսևորումները և ամենաարյունալի դրսևորումները, այսինքն պատերազմները, ձեզ շատ վաղուց արդեն ծանոթ են, հայտնի են, նոր երևույթներ չեն, պարզապես այս նոր ժամանակաշրջանում դրանք մի քիչ ավելի ակտիվ դրսևորում են ունենում և դրանց դրսևորման ձևերն են տարբեր լինում։ Ընդ որում, խոսենք մարդկության ստեղծման ամենասկզբի մասին, խոսենք այսօրվա իրավիճակի մասին, բոլոր պատերազմները ինչ որ ընթացել են, թեև տարբեր են եղել, դրանց մասշտաբներն են եղել տարբեր, պատճառներն են եղել տարբեր, կարող են նույնիսկ դրանք քողարկված լինեին որոշակի արտաքին այլ հանգամանքներով, բայց իրականում բոլոր տեսակի հակամարտությունների հիմքում ընկած է եղել երկու կարևոր հանգամանք։ Առաջինը դա տարածքի ընդարձակումն է, և երկրորդը իհարկե սահմանների փոփոխությունը։ Բոլոր հակամարտությունների հիմքում իրականում այս երկու հանգամանքներն են ընկած։ Այսօր մեր մոլորակի վրա հաշվում է 300-ից ավելի հնարավոր հակամարտություններ, ընդ որում 100-ը դրանցից հանդիսանում են մեր մոլորակի, այսպես ասած, թեժ կետերը, թեժ բևեռները։ Ընդ որում հակամարտությունների մեծ մասը տեղակայված է այնպիսի երկրներում, որոնք ունեցել են կամ գաղութային անցյալ, կամ էլ ունեցել են իրենց անցյալում այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ որևիցե մեկ պետության կազմում են եղել կամ որևիցե մեկ ազգային խմբի գերիշխանության ներքո են եղել։ Այդպիսին է իհարկե Աֆրիկան, Լատինական Ամերիկան և Օվկիանիան։ Պատահական չէ, որ մեր մոլորակի հակամարտությունների մեծ մասը տեղակայված է հենց Աֆրիկայի տարածքում։ Կարելի ընդհանուր ասել, որ Աֆրիկայի 20%-ում առկա են
այդպիսի տարածքային հակամարտություններ, իսկ 40% սահմանները դեռևս ամբողջությամբ ճշտված չեն եւ ամբողջությամբ հաստատված չեն։ Հետևաբար այստեղ պարբերաբար տեղի են ունենում բախումներ։ Այս բախումները, սիրելի երեխաներ, ոչ միայն հանդիսանում են քաղաքագիտության կամ քաղաքական գիտությունների հետազոտության առարկա, այլև շատ կարևոր նշանակություն են ունենում երկրների տնտեսական զարգացման, հետագա գործունեության համար։ Հետևաբար սրանք միասին փոխկապակցված են։ Աֆրիկան պատահական չէ, որ այդքան մեծ տարածք ունենալով շատ փոքրիկ կշիռ եւ դերակատարություն ունի մեր ամբողջ համաշխարհային տնտեսության մեջ։ Պատճառներից մեկը դուք արդեն հասկացաք, թե ինչն է կայանում։ Ամեն դեպքում այսպիսի հակամարտություններ պարբերաբար տեղի են ունենում եւ ունենում են իրենց ազդեցությունները մեր մոլորակի հետագա զարգացման վրա։ Եկեք տեսնենք, թե հակամարտությունները ինչ երկու հիմնական խմբի ենք բաժանում։ Առանձնացնում ենք հակամարտություններ, որոնք տեղի են ունենում մի քանի պետությունների միջև, երկու կամ ավելի պետությունների միջև, դրանք միջպետական հակամարտություններ են, եւ հակամարտություններ, որոնք տեղի են ունենում պետության ներսում, կամ դրանք ներպետական հակամարտություններ են։ Միջպետական եւ ներպետական հակամարտություններ։ Հակամարտությունները, դրանք լինեն միջպետական թե ներպետական, ընդանում են հիմնականում ընդանում են նույն ձևով, նույն սխեմայով։ Սկզբում դրանք թաքնված են, չեն դրսևորվում, հետո դրանք անցնում են բացահայտ դրսևորման փուլ, հետո արդեն ծավալվում են այդ հակամարտությունների հիմնական գործողությունները եւ վերջում գալիս են արդեն հետևանքների փուլին։ Այս վերջին հետևանքների փուլում կարող են, եթե դա իհարկե միջպետական հակամարտություն է, կարող են երկու կողմերը կամ մի քանի կողմերը գալ համաձայնության եւ վերադառնալ նախկին վիճակին։ Կամ եթե դա ներքին կամ ներպետական հակամարտություն է, ապա այդ դեպքում կարող է բացի նախկին վիճակին վերադառնալուց լինի այլ սցենար, այսպես ասած հակամարտությունը զարգանա այլ ուղիով, այսինքն այն էթնիկ միավորում, այն էթնիկ խումբը, որը պայքարում էր հիմնական գլխավոր էթնիկ խմբի դեմ, կարող է պարզապես ձեռք բերել անկախություն։ Այսպիսի գործընթացներ մեր երկրագնդի վրա պարբերաբար տեղի են ունենում։ Մեր քաղաքական քարտեզը ամբողջական է իհարկե, բայց չի կարելի ասել, որ այն վերջնական է եւ այլևս ձևափոխության չի ենթարկվի։ Վառ օրինակ է Աֆրիկայում տեղի ունեցած վերջին փոփոխությունը, երբ հարավային Սուդանը առանձնացավ ամբողջական Սուդան պետությունից, Եթովպիա եւ Էրիտրեա երկրների առանձնացումը իրարից։ Այսպիսի գործընթացները շարունակվում են եւ պարբերաբար տեղի են ունենալու։ Բայց առաջացող այս հակամարտությունների դեպքում կա մի խնդիր։ Իհարկե մենք բոլորս ապրելով մեկ այս ամբողջական աշխարհում բոլորս ունենք այն հիմնական գաղափարը եւ այն տեսակետը, որ բոլոր տեսակի հակամարտությունները պետք է կարգավորվեն խաղաղ ճանապարով։ Խաղաղ կարգավորման հնարավորություններ եւ տարբերակներ մոլորակում իհարկե առկա են, մասնավորապես դրանք առկա են այնպիսի երկրներում, որտեղ հակամարտության հիմքում շատ բաներ չկան։ Դա Եվրոպայի մասին է իհարկե։ Օրինակ հակամարտություններ առկա, տարածքային հակամարտություններ առկա Գերմանիայի եւ Ֆրանսիայի միջև, կամ Իտալիայի եւ նախկին Հարավսլավիայի, մասնավորապես Սլովենիայի միջև Տրեստի հակամարտությունը, որը կարգավոր հակամարտությունների խաղաղ կարգավորման գեղեցիկ լավագույն օրինակներից մեկը կարելի է դիտարկել։ Մասնավորապես երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Իտալիան եւ Հարավսլավիան եկան համաձայնության եւ Տրիեստը փոքր մասը անցավ Իտալիային, իսկ մեծ մասը անցավ Սլովենիային։ Այսպիսով գնացին խաղաղ կարգավորման։ Չի կարելի ասել, որ բոլոր հակամարտությունները կկարգավորվեն խաղաղ ձևով, մասնավորապես եթե խոսքը գնում է լարված իրավիճակ ունեցող տարածքներում, ասենք Աֆրիկայում կամ օրինակ Օվկիանիայում։ Բայց նույնիսկ Աֆրիկայի դեպքում, որը այդպես լարված իրավիճակ ունեցող, պարբերաբար լարումներ տեղի ունեցող տարածաշրջան է, անգամ այստեղ գոյություն ունի բավականին լավ դրական փորձ հակամարտության խաղաղ կարգավորման, մասնավորապես Չադ եւ Լիբիա պետությունների միջև առկա է մի փոքրիկ տարածք, իհարկե իրենց երկրների համար դա փոքրիկ տարածք էր, բայց մեզ համար դա մոտավորապես 4 անգամ ավելին է, քան Հայաստանի տարածքը։ Աուզու տարածքի մասին է խոսքը, որը տեղակայված էր Սահարա անապատում, անմարդաբնակ տարածք էր։
70-ական թվականներին Լիբիան զորք մտցրեց այդ տարածք եւ տարածքը փաստորեն անցավ նրա հսկողության տակ։ Ինչ տեղի ունեցավ։ Երկու երկրները երկար ժամանակ չկարողանալով հասկանալ, թե տարածքը որ երկրին է իրականում պատկանում, դիմեցին Հագայի միջազգային դատարանին, նախապես պայմանավորվելով, որ ցանկացած որոշում պետք է ընդունեն։ Դատարանը որոշում կայացրեց, որ տարածքը հանդիսանում է ոչ թե Լիբիայի, այլ Չադի տարածքը, եւ Լիբիան իր զորքերը տարածքից դուրս հանեց, անցան խաղաղ կարգավորման։ Սա լավագույն օրինակ էր ամբողջ Աֆրիկայի համար։ Իհարկե հիշենք, որ այս ձևը, այս մոտեցումը դեռևս լավագույն պրակտիկա չի հանդիսանում ամբողջ մոլորակի համար։ Ինչքանով է կարևոր այս թեմայի ուսումնասիրությունը մեզ, հայերիս և հայ աշակերտների համար։ Դուք շատ լավ գիտեք, որ մենք տեղակայված ենք մեր աշխարհագրության բերումով, տեղակայված ենք այնպիսի մի վայրում, որտեղ անխուսափելի են այդ բախումները, հակամարտությունները։ Գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունը տեղակայված է Եվրոպան Ասիային, Արևմուտք Արևելքի և Հյուսիսը Հարավին կապող կարևոր ուղիների խաչմերուկում, հետևաբար այստեղ ևս պարբերաբար այդպիսի գործընթացներ ընթանում են։ Մասնավորապես խոսքը գնում է հարևան Ադրբեջանի հետ ունեցած մեր հակամարտության մասին, Լեռնային Ղարաբաղի հետ կապված։ Թեմայի ուսումնասիրությունը դուք նաև այլ դասարաններում եւ այլ նյութերից կատարել ուսումնասիրելու եք, դրա համար մեծ անդրադարձ չենք իրականացնի։ Պարզապես հիշենք, որ այս հակամարտությունն առաջացել է երկար ժամանակի ընթացքում, այն նոր չէ եւ հանդիսանում է խորհրդային մեծ միության հակամարտություններից մեկը։ Երբ խորհրդային միությունը պետք է փլուզվեր, այդ ժամանակ այդ երկրի գոյության արդեն մայրամուտին, գիտնականները հաշվարկում էին, որ մոտավորապես 30 հակամարտություններ կարող են առաջանալ այս տարածքում։ Միության փլուզումից հետո հակամարտություններն իհարկե առաջացան, բայց դրանց թիվը պարզվեց ոչ թե 30-ն է, այլ ավելի քան 160։ Իրականում թիվը շատ մեծ էր։ Հասկանանք ինչու առաջացան այդքան մեծ թվով հակամարտություններ։ Թերևս 24 զույգ պետություններից միայն 22 զույգ պետություններում առկա էին տարածքային հակամարտություններ։ Պատճառները. Նախ երկար ժամանակ Ռուսաստանի, ցարական Ռուսաստանի հերավոր տարածքները, որոնք անմարդաբնակ էին, այդ տարածքները յուրացնելու նպատակով մարդկանց տարբեր տեղերից պարզապես տանում էին այդտեղ ապրելու։ Օրինակ, Ղազախստանի տարածքը բնակեցվել է հենց այդ ձևով։ Կամ դուք գիտեք նաև հերավոր Արևելք, Սիբիր, մարդկանց տեղափոխելու մասին հայտնի պատմությունները։ Այս ամենը հանգեցնում էին նրան, որ մարդկանց էթնիկ խմբերի բաշխման տարածքները, սահմանները եւ իրենց ապրած տարածքի սահմանները այլևս չէին համապատասխանում։ Բացի դրանից, խորհրդային մեծ պետության տարածքում ստեղծվել էին 4 տեսակի պետական կազմավորումներ, դրանք միութենական հանրապետություններն էին, դրանք ինքնավար հանրապետություններն էին, մարզերը եւ օկրուգները։ Շատ հաճախ ոչ միայն դրանց սահմանները, այլև դրանց աստիճանակարգությունը այդքան էլ հիմնավորված չէր լինում։ Իհարկե, դա առաջացնում էր այնտեղ ապրող էթնիկ խմբերի որոշակի դժգոհությունները, եւ խորհրդային միության փլուզումից հետո փաստորեն այս բոլոր ընդվզումները հստակ արտահայտվեցին եւ ձեռք բերեցին հակամարտությունների բնույթ։ Շատ սուր դրսեւորվում են այն հակամարտությունները, որոնք տեղակայված են մասնավորապես մեր տարածքում, Հարավային Կովկասի տարածքում։ Դրանցից են մեր հարևան երկրի, Վրաստանի եւ Աբխազների ու Օսերի միջև ընթացող հակամարտությունները եւ իհարկե մեր եւ հարևան Ադրբեջանի միջև ընթացող հակամարտությունները։ Ամփոփելով, իհարկե այս հակամարտությունները կարող են կարգավորվել եւ միջազգային հարթության մեջ են դրանք, միջազգային կարգավորման առարկային հանդիսանում։ Հակամարտությունները կարգավորվում են երկու սկզբունքների հիման վրա՝ ազգերի ինքնորոշման եւ տարածքի ամբողջականության սկզբունքների վրա։ Որպես կանոն, բոլոր այն երկրները, մեծ մասամբ փոքր երկրները, որոնք ուզում են անկախանալ, հենվում են ազգերի ինքնորոշման իրավունքի վրա, իսկ այն երկրները, որոնք հիմնականն են, մեծն են եւ դրանցից պետք է նոր պետական կազմավորումը առանձնանա, հենվում են մյուս տարածքի ամբողջականության սկզբունքի վրա։ Կարծում եմ դուք արդեն հասկացաք, թե Լեռնային Ղարաբաղը որ սկզբունքի վրա է հենվում եւ Ադրբեջանի Հանրապետությունն էլ որ սկզբունքի վրա։ Բայց իհարկե
մեծ միամտություն կլիներ կարծել, որ տարածքի ամբողջականության սկզբունքի վրա հենվելով նոր երկրներ չպետք է առաջանան եւ քաղաքական քարտեզը փաստորեն փոփոխություններ չպետք է կրի։ Այստեղից կարող ենք հետեւություն անել, որ անգամ այդ մեզ համար շատ կարևոր նշանակություն ունեցող եւ դեռևս անլուծելի թվացող խնդիրը հետագայում կարող է հասնել նոր կարգավորման եւ ինչպես բոլոր կոնֆլիկտների, այնպես էլ այս երկու միջազգային իրավունքների կոնֆլիկտը կարող է հարթվել խաղաղ տարբերակով։ Դրա համար կարծում եմ, որ ապագայում մենք կտեսնենք նաև հանձին ձեզ և մեր աշակերտների, մյուս աշակերտների, կտեսնենք մարդկանց, ովքեր կգնան այդ կոնֆլիկտների լուծման նոր տարբերակներ առաջարկելու ճանապարով։ Կարծում եմ, այս դասը ձեզ հետաքրքրեց և դուք կսկսեք մտածել նոր սցենարներ կազմել, թե ինչպես կարող են լուծվել աշխարհում առկա կոնֆլիկտները, իմասնավորի Հայաստանի և Ադրբեջանի միջև առկա կոնֆլիկտը։ Կարծում եմ, դասը ձեզ հետաքրքիր էր։ Ցտեսություն, սիրելի երեխաներ։ Ողջունում եմ դպրոցականներին, նաև բոլոր նրանց, ովքեր մարզելու են մեզ հետ միասին։ Այսօր մարզելու ենք մեջքի մկանները և կատարելու ենք ձգումներ։ Սկսում ենք նախավարժանքից։ Կատարում ենք քայլեր, ձեռքերը կարող եք պահել կիսածալված, որից հետո անցնում ենք կողք քայլերին։ Կողքից կողք ձեռքերը կարող եք պահել գոտկատեղին, մարմնով կատարում ենք փոքր կիսաշրջաններ։ 3, 4, 5, 6, 7, միացնում ենք ձեռքի աշխատանքը, 3, 4, 5, 6, 7, և 2 ձեռքով ենք կատարում, 2, 3, 4, 5, 6, 7, 8, մի անգամից իջնում ենք շատ սահուն կողք կքանիսների, կատարում ենք 8 անգամ, և անցնում ենք զսպանակաձև կքանիստի, 1, 2, կոնքով ձգվում ենք հետ, մեջքը պահում ենք ուղիղ, եվս 1 անգամ ամեն ոտքի համար, և վերջինը, ոտքերը դնում ենք կոնքից մի փոքր լայն, և կատարելու ենք 1 կքանիստ, 1 լանչ հետ վարժությունը, 1 կքանիստ, 1-1 ոտքով հետ վարժությունը, կարող եք ձեռքերը պահել գոտկատեղին, և կատարել առանց ձեռքերի օգնության, կքանիստ և հետ, կքանիստ հետ և վերջին անգամ, կքանիստ և հետ, թափարում ենք ոտքերը, ձգվում ենք վերև և անցնում ենք որովայնի մկանների մարզմանը, նստում ենք, ոտքերը պահելու ենք կիսածալված, պարկում ենք հատակին, ձեռքերը պահում ենք գլխի մոտ, բարձրանալու ենք վերև, աջ ձեռքով հասնելու ենք ձախցնկին, և գալու ենք ելմանդրություն, նույնը կրգնելու ենք մյուս ձեռքի համար։ Սկսեցինք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, շարնակում ենք ևս 10 անգամ, որ ամեն ձեռքի համար լինի 10 անգամ վարժությունը, չենք մորանում, վերևում կատարում ենք արտաշունչ, ներքևում շունչ, ևս 4 անգամ, 4, 3, 2, 1, հաջորդ վարժության համար ծալում ենք ոտքերը և ձգվում ենք ծնկների մոտ, ձեռքերը պահում ենք առաջ, ձգվում ենք վերև ու իջնում ենք ներքև, սկսեցինք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 և 10, հաջորդ վարժության համար ձեռքերը դնում ենք հունքերի մոտ, ծալում ենք ոտքերը, ուղում ենք 1 ոտքը, կարող եք իջացնել ներքև, բայց ուշադրություն դարձեք, որպեսզի մեջքի մկանները անպայման լինեն հատակին, չենք արտակորում մեջքը և ձեռքը պետք է մեջքի տակով չանցնի, կլորացնում ենք մեջքը, այսինքն փորի մկանները սխում ենք և մեջքը հենում ենք հատակին, և սկսում ենք կատարել, միաժամանակ մի արմունկով հասնում ենք մյուս ծնկին, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 և 10, շատ լավ է, հաջորդ վարժության համար ձեռքերը դնում ենք հատակին, ոտքերը ծալում ենք, բարձրացնելու ենք կոնքը վերև, իջնելու ենք ներքև ու ուղելու ենք ոտքերը ընդամենը 45 աստիճան, ներքև չենք իջեցնում, 2, 3, 4,
5 գլուխը հանգիստ թողնում ենք հատակին 6 7 կոնքը պոկում ենք հատակից 8 9 եւ 10 ամրապնդում ենք որովայնի մկանների վարժությունները պլանկա դիրքով արմունկների վրա ենք իջնում արմունկը դնում ենք ուսի տակ չենք դնում ոչ առաջ ոչ հետ Ձգում ենք որովայնի մկանները, մարմինը պահում ենք ուղիղ, չենք արտակորում մեջքը, չենք բարձրացնում վերև կոնքը։ Հիմա բարձրանալու ենք ձեռքերի վրա եւ իջնելու ենք ներքև։ Ամեն անգամ ձեռքը փոխելով։ 2 3 4 Եթե կդժվարանաք վարժությունը կատարել, իջնում եք ծնկների վրա։ 6 Կատարում եք այս դիրքով։ 8 եւս 2 անգամ եւ 10 Իջնում ենք ծնկների վրա եւ ձգվում ենք հետ Ձգվում ենք ձեռքերով լավ առաջ Շատ ավելի հանգստացնում ենք մկանները եւ կատարում ենք պլանկա կողք Կոնքը բարձրացնում ենք վերև ձեռքով ձգվում ենք վերև ուղում ենք ոտքը ավելի բարձ կատարելու համար շարժումը Ձեռքով իջնելու ենք ներքև։ Միաժամանակ մարմինը պատտվելու է ուղիղ դիրք եւ նորից ուղվելու ենք։ Կատարում ենք 10 անգամ։ 2 3 4 5 Կրկին, եթե դժվար է, իջեցնում ենք մեկ ոտքը եւ կատարում ենք այս դիրքով։ Եվս 2 անգամ եւ փոխում ենք կողմը։ Վերցինք վերև, համոզվեցինք, որ արմունկը ուսի տակ է։ Սկսեցինք 1 2 3 4 5 6 7 8 9 եւ 10 Սկսեցինք վերև։ Շարունակում ենք ձգողական վարժությունները, այսօր պատրաստել եմ ձեզ համար ձգողական վարժությունների մի ամբողջական համալիր։ Նստում ենք ծնկների վրա, ձեռքերով ձգվում ենք առաջ եւ ձեռքերով քայլում ենք դեպի աջ։ Հնարավորինս կոնքը թողում ենք կրունկների վրա, գալիս ենք նորից առաջ, մյուս կողմի վրա ենք քայլում, ուսերը պահում ենք ներքև։ Նորից առաջ մեջքը կլորացնելով ուղվում ենք ձեռքերը միահյուսում ենք առաջ եւ ձգվում ենք հետ կլորացնում ենք մեջքի մկանները ուղղվեցինք արմունկները ծալում ենք ձեռքերը պահում ենք կողմ ու ձգվում ենք հետ թիակները մոտեցնում ենք իրար հնարավորինս մոտ ձգվում ենք վերև Մի ձեռքը դնում ենք հատակին, մյուս ձեռքով լավ ձգվում ենք կողմ։ Մեջքը պահում ենք ուղիղ, բացում ենք թիակը։ Մյուս կողմ։ Չենք թեքվում առաջ, այլ ուղվում ենք ու գնում ենք կողմ, ինչքան կարող ենք։ Շարժումները պետք է լինեն սահուն եւ չպետք է ցավ պատճառեն ձեզ։ Ձգում ենք ձեռքի մկանները։ Ուսը պահում ենք ներքև, բռնում ենք արմունկից կամ բազուկից։ Մյուս ձեռքը երբ կատարեք ինքնուրույն կարող եք ձգումները պահել ավելի երկար մոտ 30 վայրկյան ձգում ենք բազկի եռագլուխ մկանը մյուս ձեռքը պանցնում ենք ոտքերի ձգումներին ծալում ենք դիմացի ոտքը կոնքը իջեցնում ենք ներքև կարող եք հետևի ոտքը ուղղել Համոզված եք, որ ոտքը ուղիղ է եւ կոնքով իջեք ներքև։ Եթե կդժվարանաք, ծունկը դնում եք ներքև ու շարունակում եք վարժությունը այս դիրքով։ Ձգվում ենք ձեռքով վերև եւ թեքվում ենք կողմ։ Մեջքը պահում ենք ուղիղ։ Ձեռքերը դնում ենք հատակին, ուղվում ենք, թեքվում ենք դեպի ոտքը։ Եթե կդժվարանաք ծունկը ձգել, կարող եք պահել մի փոքր կիսածալված։ Այնուհետև թաթը դեպի ձեզ եք քաշում
եւ թեքվում եք ավելի խորը։ Գտնին, եթե կդժվարանաք, թաթը թուլացրեք ու փորձեք մարմնով իջնել ներքև։ Նույնը կատարում ենք մյուս ոտքի համար։ Ոտքը առաջ, այստեղ համոզված ենք լինում, որ վարժությունը այս դիրքով չի, որպեսզի չվնասենք ոտքը, ավելորդ լարվածություն չթողնենք ծնկի վրա։ Կոնքի չեցնում ենք ներքև, ամբողջ մարմինը թուլացնում ենք, որպեսզի մարմնի ծանրությունը կոնքը իջեցնի ներքև։ Դնում ենք ծունկը ներքև, ձեռքով ձգվում ենք վեր եւ թեքվում ենք կողմ։ Երկարեցինք, կոնքը տանում ենք հետ, ուղում ենք ոտքը, ձեռքերը պահում ենք ոտքերի կողմ, կոնքով ձգվեցինք հետ, թողնում ենք մարմնի ծանրությունը, որպեսզի ոտքի մկանի վրա իրազդեցությունը թողնի, երկարացնի մկանը։ Այս ձգումները կարող եք կատարել բոլոր վարժություններից հետո, որպեսզի մկանները ավելի գեղեցիկ ձևավորվեն։ Կանգնում ենք, հաջորդ ձգումները, բռնում ենք ոտքից, այստեղ համոզված եք լինում, որ ծնկները միասին են, հավասարակշռության համար ձեռքը կարող եք պահել կողմ։ Ոտքը տանում ենք հետ եւ ձգվում ենք կողմի ձեռքով ներքև, մյուս ձեռքով կողմ։ Երկարեցինք, մյուս ոտքի համար, պահում ենք հավասարակշռությունը, լավ մկանը ձգում, երկարացնում ենք, գրունկը կպցնում ենք նստատեղին, ոտքը տանում ենք հետ ու ձգվում ենք կողմ։ Ձգվեցինք վերև եւ այսքանով դասի առաջին մասը վերջ։ Հուսով եմ վարժությունները, որ պատրաստել էի այսօր ձեզ համար, ձեզ շատ դուր եկան։ Շարունակում ենք Արամի հետ։ Ողջույն բոլորին, ձեզ հետ Արամն է, եւ այսօրվա համար նախատեսած պարապմունքին ձեզ պետք կգա կամ փոքր ծանրություն, կամ դրա կարող եք փոխարինել շշերով, ջրով։ Առաջին վարժությունը, որը ես նախատեսել եմ, դա մեջքի համար է, մեծ մկանախմբերից կփորձենք տեղափոխվել ավելի փոքրերի, մի փոքր կքանստեց կատարած դիրքից, ծանրությունը թեքելով մոտեցնում ենք որովայնին։ Վարժությունը կատարում ենք շատ դանդաղ սահուն կերպով, որպեսզի ճիշտ կարողանանք կատարել բոլոր շարժման անկյունները։ Ամուկները մեր մոտ մարմնին շատ մոտ են, եւ սահուն ձևով իջեցնում բարձրացնում ենք 15 անգամ, 12-ից 15 անգամ։ Մեջքը ամբողջովին ուղիղ, երկու ձեռքը միասին հավասար, բարձրանում եւ իջնում։ Արտաշունչները վերևում, մեջքը ձգում ենք։ Կատարենք ամեն վարժությունը երկու մոտեցումով, որպեսզի լավ ամրապնդենք եւ լավ զգանք մեր մկանները։ Շատ երկար հանգիստներ մեզ պետք չեն։ Ձգեցինք մեջքը, թուլացրեցինք ձեռքերը եւ նորից։ 1. Արմունկները մարմնին մոտ, 2. 3. 4. 5. 6. 7. 8. 9. 10. 1. 2. Հաջորդ վարժությունը, մի փոքր դիրքը մեր մոտ կփոխվի, ծանրությունը մնում է ձեռքերում, գրեթե նույն դիրքով, ուղղակի ձեռքերը գալիս է ավելի առաջ, որպեսզի ուսագոտի մկանները մեր մոտ ակտիվացնենք, ծանրությունը բարձրացնում ենք վերև, արմունկները վերև բարձրացնելու հաշվին։ Նորից կատարենք 12 անգամ, հետևում ենք արմունկների ուղղությանը, որպեսզի նրանք ձգվեն վերև, ոչ թե թեքվեն դուրս կամ բացվեն առաջ։ Եվս 6 անգամ, առանց շտապել, մեջքը ամբողջ ընթացքում մեր մոտ լարված է, հավասարաչափ, եւ 2 անգամ, 2, ձգվեցինք, թուլացրեցինք, արդեն արյանշրջանառությունը մեջքից տեղափոխվում է դեպի ուսի մկանները, անգամ փոքր ծանրությունը բավական է նման վարժությունները կատարելու համար, 12 անգամ, 2, գնացիք, 3, 4, հայացքն առաջ, որպեսի ողնաշարը եւ մեջքը հայ մոտ չկորանա, եվս 5 անգամ, 1, 2, 3, 4, եվ 5, դրեցինք ծանրությունը, ձգեցինք ուսերը,
փոքր հանգստանում են։ Եվ նորից ուսի մկանախմբի համար հաջորդ շարժումը։ Էլի դիրքերը աստիճանաբար են փոփոխվում, մեկը մյուսից շատ քիչ են տարբերվում, նորից բարձրանում են դուրս, տվյալ դեպքում փորձում են կառավարել արմունգով, այսինքն չենք բարձրացնում այս դիրքով։ Արմունգը միշտ ավելի բարձր է, քան ծանրությունը։ Նորից 12 անգամ։ Մեջ կուղիղ։ Շատ ծանուն եւ հավասարաչափ կերպով պետք է փորձենք երկու ձեռքը բարձրացնել վերև։ Չպետք է ձեռքերի մեջ լինի բարձրության տարբերություն, որպեսզի բեռնվածությունը հավասարաչափ լինի։ Եվս երկու անգամ։ Վերջինը։ Թուլացրեցինք ուսերը։ Շնչում ենք, ուսերը դիքում ենք, անպայման, որպեսի շարժում լինի, արյան շրջանառություն լինի մեր մոտ։ Մոտավորապես 10-20 վայրկյան հանգիստ և կատարենք երկրորդ անգամ։ 1-3 Ոտքերը մի փոքր ծալած կարող են լինել, ոչ թե միջևերջ ուղված, որպեսի ավելի հանգիստ ամորտիզացված կերպով մարմինը ավելի փափուկ լինի։ Եվս 5 հատ և բավականը։ 1-2 Ուսերի մկանները արդեն սկսում են ակտիվանալ և այրվել։ Եվ մի անգամ էլ։ Շատ լավ։ Նորից ծանրությունը դրեցինք, թուլացրեցինք ձեռքերը, ձգեցինք դուրս, վերև։ Հաջորդ վարժությունը նույնպես վերցնենք ծանրությունները, ուսերի համար նախատեսված մի փոքր դիրքը փոփոխվում է ու շարունակում է առջևի հատվածը, մկանները ուսերի մեր մոտ աշխատել, արդեն պահում ենք ուղիղ և նույն կերպով շարունակում կատարել 10-12 անգամ, 3-4 մեջ կուղիղ, կեցվածքն ուղիղ, սա շատ կօգնի ամրապնդել և ուժեղացնել մկանները ուսագոտու, որպիսի ձեր մոտ կեցվածքը լինի ուղիղ, ոչ թե ուսերը լինեն առաջ ընկած։ Դրա համար վարությունը կատարելու հետ համատեղ փորձում ենք հետևել ուսերին և չբերել դրանք առաջ։ Եվս 3 անգամ բարձրացրեցինք, 1-2 բարձրացնում ենք միջև հայացքի ուղղությունը, դրեցինք, թուլացնում ենք ձեռքերը, նորից ձգում ենք ուսերը, ձգեցինք ձեռքերը, թուլացնում ենք և կատարենք վերջին անգամ տվյալ վարժությունը, միջև հայացքի ուղղությամբ բարձրացնելով ծանրությունը, տվյալ դեպքում ձեր մոտ կարա լինի շշերով ջուր, պարտադիր չի, որ լինի մեծ ծանրություն։ Կեսն արել ենք, եւս 5-6 անգամ, 4-3 ուսերը ձիգ, 2-1 և վերջ։ Եթե ուշադիր եղեք, բոլոր վերջնական կետերում ես փորձում էի կես վարկյան ֆիքսել, որպեսզի մկանները մեր մոտ արտանան և լինեն ակտիվ, այսինքն մեխանիկորեն շարժում չկատարենք։ Եվ այսքանով վերջացրեցինք ուսերի և մեջքի համար նախատեսված վարժությունները, հաջորդ դասին ես ձեզ ցույց կտամ վարժությունները, որտեղ նույնպես կկիրառենք այս ծանրությունները և կիրառական կլինեն ձեռքերի մկանախմբերի համար։ Շնորհակալություն։